Պռոշյան համայնքում ընտրությունների արդյունքների վերահաշվարկը ոչինչ չի փոխել։ Յուղապետը ընտրվել հանրապետական կուսակցության թեկնածու Արթուր Մուրադյանը։ Հուլիսի 14-ին տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո վերահաշվարկի պահանջով կենտրոնական ընտրական հանձնաժողով էր դիմել Հոյիդան ներկայացնող թեկնածու Վովա Սահակյանի վստահված անձը։ Վերահաշվարկի արդյունքում 8 ձայն ավելացել է Արթուր Մուրադյանի, իսկ 3 ձայն Վովա Սահակյանի օգտին։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան առջև Բողոքի ակցիային կազմակերպել 50-ից ավելի քաղաքացիներ։ Իրենց դժգոհությունն արտահայտելով Մոսկվայում օրերս խոշոր վթարի պատճառ դարձած կամազ մակնիշի բեռնատարի վարորդ Հրաչյա Հարությունյանին կանացի ծաղկավոր խալաթով դատարանի դահլիճ բերելու համար։ Մասնակիցները համոզված են, որ այս քայլով Ռուսաստանի իշխանությունները խալաթակցրին ոչ թե հայ քաղաքացուն, այլ Հայաստանի իշխանություններին։ Բողոքի ակցիային միացել են նաև Հարությունյանի կինը, քույրը և եղբայրը։ Դեսպանատան առջև ստորագրահավաքի անցկացվել Հայաստանի քաղաքացու նկատմամբ արժանապատիվ վերաբերմունք ցուցաբերելու պահանջով։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը դիմել է Ռուսաստանի իր կոլեգային, խնդրելով ձեռնարկել համապատասխան քայլեր օժանդակություն ցուցաբերելու Հրաչյա Հարությունյանին։ Արաբական Էյր Արաբիայովի ընկերությունը օգոստոսի 16-ից շաբաթական երկու չվարդ կիրականացնի Երևան Շարժա և հետադարձ ուղությամբ, հայտարարել են ընկերության ներկայացուցիչները։ Չվարդները կիրականացվեն 3 շաբթի և ուրբաթ Շարժայի միջազգային օդանավակայանից։ Օգոստոսի 16-ից 23-ը չվարդների տոմսը կարժենա $175, օգոստոսից մինչև հոկտեմբեր $190։ Լրագրողական փաստաթուղթ ներկայացնելու դեպքում կգործի 30% զեղչ։ Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել է անցյուղային շրջանի երկրներ 2013 ամենամյա զեկույցը, որում արտացոլված են կենտրոնական Եվրոպայի և Եվրասիայի 29 երկրում ժողովրդավարության զարգացման տեմպերը։ Ըստ զեկույցի, 2012-ին ժողովրդավարության ճեղքվածքը Ադրբեջանի և իր Կովկասյան հարևան երկրների միջև շարունակեց խորանալ։ Զեկույցում հիշատակվում են նաև Հունգարիայում հայ սպա Գուրգեն Մարկարյանի սպանության համար ծմահ ազատազրկման դատապարտված ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը և Ադրբեջանում նրա հերոսացումը։ Ըստ Freedom House-ի, Սաֆարովի հերոսացումը փաստացի տապալեց Ղարաբաղյան բանակցությունները։ Այս պատերազմը չի լինելու 90-ական թվականների պատերազմի նման, այս պատերազմը լինելու է ավելի դաժան։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ CivilNet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։